Քեզ պետք է որակով ապրանքը վաճառես թանկ, գնորդը ուզում է որակով ապրանքը էժան։ Պետք չի դառնալ համակարգի գերի, բայց միևնույն ժամանակ առանց համակարգի չի լինում։ Հիմա շատ են խոսում, որ արհեստական բանականությունը մարդուն փոխարինելու է։ Մարդուն կարա փոխարինի մենակ մարդը։ Մեր սերունդը այն սերունդն է, ով բիզնես է անում ունենալով լրիվ ուրիշ կրթություն։ Պետք է ամեն ինչ անել, որ բիզնեսը քո անձից կախված չլինի։ Ինչը հնարավոր է մարդու տեղը անի ռոբոտը պետքա տենց լինի։ Լավ թիմն է առաջի հաջողության գրավականը։ Այդքան հեշտ է մարդուն աշխատանքից ազատելը։ Ամեն մարդ պետք է իր գործն անի։ Ողջույն բոլորին, այսօր մենք ունենք շատ հետաքրքիր հյուր, ֆենոմենալ գործարար, մարդ, ով ընդամենը 10 տարվա ընթացքում խոշոր բիզնեսը մոտ 8 անգամ մասշտաբացրել է, այսինքն 8 տարի առաջ այն բիզնեսը, որից այսօր խոսալու ենք, արդեն խոշոր ընկերություն էր Հայաստանում, արդեն խոշոր հարկատու էր, խոշոր արտադրող էր, իսկ այս 10 տարիների ընթացքում ընկերությունը 8 անգամ աճել է եւ այս պահին 90-92-րդ հարկատուն է, հիմա իմ հյուրը կասի։ Իսկ մինչև իմ հյուրին ներկայացնելը ես ուզում եմ մեր գործընկերներին ներկայացնեմ, մեր գործընկերները ինչպես միշտ Spin Production ընկերությունն է, որի հարկի տակ նկարում ենք մեր ոդկասթները, եւ Red Invest Group ընկերությունն է իր Bosco նախագծով։ Դե Bosco նախագիծը առողջ լայֆսթայլի, հանգիստ ու լիարժեք լայֆսթայլի շատ յուրօրինակ նախագիծ է Հայաստանում, որտեղ նաև կառուցվելու է Յուվենտուսի ակադեմիան եւ այն լայֆսթայլը, որը լինելու է Bosco-ում, այդ ընտանեկան առողջության պահպանման, լիակատար քաղաքային աղմուկից հեռու, բայց քաղաքային լիարժեք ֆունկցիոնալով ամբողջական լայֆսթայլ է ենթադրում։ Հետևաբար, եթե կցանկանաք նման թաղամասում բնակարան ձեռք բերել, անպայման դիմեք Red Invest Group ընկերությանը, որի կայքը մենք անպայման կտեղադրենք մեկնաբանություններում, իսկ Red Invest Group-ի սեփականատիրոջ եւ Spin Production ընկերության սեփականատիրոջ հետ իմ դիալոգները, ոդկասթները կարող եք նույնպես նայել մեր YouTube-ի ալիքում, ֆանտաստիկ երկու ոդկասթներ են։ Դե ներկայացնեմ արդեն իմ հյուրին, Մինաս Ժամակոչյան, Մինասը Շեն ընկերության գլխավոր տնօրենն է եւ նաեւ բաժնետերն է ընկերության, նաեւ իհարկե Club Capital-ի անդամ է եւ իմ շատ լավ ընկերն է։ Իդեպ սա Մինասի առաջին եւ ինչի՞ չէ մենակ Մինասի, նաեւ մեր շատ ու շատ հյուրերը առաջին անգամ են համաձայնվում հանրային խոսել։ Այս առումով Capitalist podcast-ը ունիկալ է, քանի որ գրեթե հյուրերի 50%-ից ավելին առաջին անգամ համաձայնվում են կամերաների առաջ խոսել եւ եթե կնկատեք մեծ գործեր անող մարդիկ, շատ մեծ ծավալների արժեք ստեղծող մարդիկ հիմնականում փակ են, հիմնականում իրանց մասին, իրանց Facebook page-ում երբ վերջի անգամ ես իմ երբես չէ, ինչ որ բան գրել, ինչ որ post-ալ, այսինքն այս մարդկանց հետ ես կարծում եմ ամեն մի դիալոգը շատ մեծ արժեք ունի, որովհետև ոչ մի այլ տեղ չի կարելի օրինակ Մինասին լսել ինքը ոնց է մտածում, ոնց է ապրում, բացի դա նաև մենք Մինասի հետ միասին մարզվում ենք ջիմում, որի մասին այսօր էլի կխոսանք, որպես այսօրվա գործարարի լայֆսթայլի էլի անբաժանելի մաս։ Դե Մինաս ջան, բարով ես եկել։ Բարով տեսանք։ Այսօր մենք առավոտնել ենք հանդիպել իրար հետ ջիմում։ Ամեն օր որ գալիս եմ ջիմ, տեսնում դու պարապում ես արդեն։ Ես գալիս եմ դու ընդեղ ես, ես գնում եմ դու էլի ընդեղ ես, այսինքն ահագին երկար ժամանակ անցկացնում ես ջիմում։ Մոտ 2-3 ժամ։ Մինաս, ես կուզենայի միանգամից խոսենք բիզնեսից, կառավարումից, քանի որ դու այդ գործում վարպետ ես, մենք հաճախ ենք շփվում, խոսում իրար հետ, գիտեմ, որ համ վաճառքներն ես կազմակերպում յուրահատուկ ձևով, համ արտադրությունը, համ ամբողջ, չգիտեմ, առաքման process-ը, ինքնարժեքի ձևավորումը, մի քիչ քո բիզնեսից, առհասարակ բիզնեսից պատմի, ինչ եք արտադրում ու ոնց ես դու այդ ամբողջ արտադրությունը կազմակերպում։ Ընկերությունը նախնաշնորհ ընկերությունը խոշոր արտադրող է եւ ոլորտի խոշորներից է եւ մեր բիզնեսում գրեթե բոլոր process-ները կան։ Հաստատ։ Արտադրություն, վաճառք, ներմուծում, արտահանում, լոգիստիկ ինչ-որ կտորներ։ Արտահանում եք արտադրանքը։ Շատ քիչ ծավալով նաև արտահանումներ ունենք։ Ահա։ Կներես, ես նայեցի դուք մոտ 3 միլիարդ դրամ հարկ եք վճարել։ 3.9 որքան հիշում եմ։ Այսինքն 4 միլիարդ։ Մոտ 4 միլիարդ։ Եթե դուք 4 միլիարդ հարկ եք վճարել, ուրեմն շրջանառությունը այս բային, այս նախորդ տարի պետք է մոտավորապես
17-18 միլիարդ Մոտ հենց այդքան էլ կա։ Okay, դե ինչ շատ հետաքրքիր է այս ծավալների, այդ մոտ 40 քանի միլիոն դոլար անում, էլի։ 45 միլիոնի շրջանակներում։ Ոնց է կազմակերպում, ոնց է այդ ծավալները պահում վերահսկողության տակ, չգիտեմ, ես կուզենայի ամենամանր կտորից դու պատմիր։ Ամենակարևոր բանը, որ պետքա ամեն ինչի մեջ լինի համակարգ, առանց համակարգի չի աշխատում ոչ մի բան։ Պետք չի դառնալ համակարգի գերի, բայց միևնույն ժամանակ առանց համակարգի չի լինում։ Համակարգը մշակում ես կամ ընդունում ես դու, համակարգը փոխում ես դու, բայց պետքա լինի համակարգ։ Առանց սիստեմայի չի լինում աշխատել։ Իսկ ինչ ասելա սիստեմա։ Ինչից է սիստեման բաղկացած։ Պրոցեսների խումբ, որոնք մշակված է եւ որոնք կոնկրետ դեպքերում է հնարավոր փոխել կամ խախտել, ասենց ասեմ։ Եվ կոնկրետ մարդիկ ունեն լիազորություններ միջամտելու այդ պրոցեսներին։ Հասկացա։ Okay, հիմա դուք արտադրում եք շինանյութ, ներկեր, մեծ բիզնեսներում դա պարտադիր պայման է իմ կարծիքով, համակարգված աշխատել, առանց դրա ուղղակի քաոս է տիրելու։ Հասկացա։ Բայց համակարգը դու ես դրել, չէ՞, դու ես կառուցել։ Համակարգը կառուցել կամ վերակառուցել։ Վերակառուցել։ Okay, ինչի՞ց է այդ համակարգը կազմված։ Օրինակ ես չեմ կարող համակարգ կառուցել։ Ոնց ես դու դա անում։ Ասեմ, որ պրոցեսները տարբեր են, արտադրություն, վաճառք, արտահանում, ներմուծում, գնումներ ներքին, նաև հումքի արտադրություն, որը գալիս է դառնում է նորից արտադրանքա, շատ տարբեր պրոցեսներ են։ Քանի տեսակի արտադրանք ունեք։ Կարող եմ ասել մոտ 72 անվանում արտադրանք ունենք։ Ահա։ Որոնք հիմնականում բոլոր տեսակները շուկայում լիդեր են։ Ահա։ Ներկեր, սոսինզներ, սալիկի սոսինզներ, գիպսային սվաղներ, ծեփամածիկներ, բետոնի բլոկների արտադրություն ունենք։ Ահա։ Այսինքն Հայաստանում շինարարության այս բումը նաև ուղիղ կապ ունի ձեր բիզնեսի Գրի արտադրությունը, որը հիմնականում մետաղական գործարաններին ենք վաճառում։ Ինչի արտադրություն։ Գրի։ Հա, հասկացա։ Ակտիվ գրի։ Ահա։ Okay։ Լավ, իսկ ոնց ես կազմակերպում, օրինակ, քո ասած հումքի ձեռքբերումից մինչև պատրաստի արտադրանքը հաճախորդին առաքելու process-ը։ Ամեն ուղղություն ունի համակարգված սխեմաներ, աշխատանքի սխեմաներ, կոնկրետ ժամանակներ, կոնկրետ պրոցեսների կատարման դեդլայններ, կոնկրետ ղեկավարների կամ կոնկրետ մարդկանց վրա հստակ պարտականությունները բաշխացա եւ նաեւ որոշում կայացնելու լիազորություններ ունեն մարդիկ։ Այսինքն իմ մոտ հելնում է գրեթե մենակ այն ժամանակ, երբ որ պրոբլեմ է լինում։ Մարդիկ գիտեն ինչ դեպքերում ինչ լուծումներ կարող են տալ։ Դա շատ կարևոր է, որ թողես թույլ տաս աշխատակիցը, աշխատողը լուծումներ փնտրի։ Հակառակ դեպքում ամբողջությամբ դու ես անելու աշխատանքը։ Ես հիմնականում աշխատում եմ 10 հոգու հետ։ Հա։ Իմ հիմնական 540-ից 10 հոգի, 10-12 հոգի են իմ անմիջական ենթակայության տակ։ Okay։ Կան մարդիկ, ովքեր լավ արտադրում են, կան մարդիկ, ովքեր լավ վաճառում են, ու քիչ է լինում, որ այս երկու որակը մի մարդու մեջ լինի։ Քո մոտ եւ այն կա, եւ այն կա։ Դու կարող ես եւ արտադրության process-ը կազմակերպես, եւ ձեր վաճառքի թիմը, եթե չեմ սխալվում, մոտ 20 հոգանոց թիմ էր, չէ՞։ Մոտ 20 հոգի, հա։ Հա, այսինքն բավական մեծ վաճառքի թիմ ունեք, իսկ արտադրությունն էլ մնացած կազմել արտադրության մեջ է աշխատում, ոնց հասկանում։ Սա ինձ շատ է հետաքրքրել միշտ, ոնց այս երկու որակը, լինել արտադրող եւ լինել նաեւ վաճառողը, համատեղում ես քո մեջ։ Ճիշտ ասած, ես հետո բացահայտեցի, որ ես կարող եմ արտադրություն էլ սիրեմ։ Ես ինձ միշտ համարել եմ վաճառքի մարդ։ Դե հա, ես էլ։ Հետո ինչ որ բայի հասկացա, որ ինձ վաճառքն էլ է դուր գալիս, ինչի արտադրությունն էլ է դուր գալիս, ինչն է շատ կարևոր շնում, կարողանում ստեղծագործես։ Այսինքն ես որպես վաճառող տարբեր տեղեր, երբ որ իմ աշխատանքային փորձում միշտ խնդիր եմ ունեցել ստանալ այն պրոդուկտը, որ ես ուզում եմ։ Հիմա այստեղ այդպես խնդիր չկա։ Դու այն պրոդուկտը, որ դու ուզում ես ստանաս, դու ստանում ես, քեզ ոչ մեկ չի խանգարում։
Ես մի դեպք քեզ կար իմ աշխատանքային փորձում, որ համոզում էի մեր միջազգային կազմակերպություններից մեկին, որ մեր համար ինչ-որ պրոդուկտ արտադրեն, որը որ ուղղակի դառնա բեսթսելեր, ավելին ասեմ, իրենք ունեին այդ պրոդուկտը, ուղղակի չտվեցին Հայաստանի շուկայի համար։ Հա։ Իմ կարծիքով շատ մեծ սխալ արեցին, ու ես չկարողացա էլի ինչ որ, չգիտեմ, շատ տենց ինչ որ ճանապարհ կար անցնելու եւ այլն, մի խոսքով չստացվեց։ Ու ոնց որ հիմա դու ունես ֆանտազիա, ունես հնարավորություն այդ ֆանտազիաները իրագործելու, ասես եթե տենց պատկերավոր ասեմ, էլի, կառավարել արտադրություն եւ կառավարել վաճառքը միասին, դա ուղղակի հաճույք է։ Հա, ես արտադրությունը հաստատ չէի կարա, քանի որ սպეციფიկ հատկություններ է մարդուց պահանջում։ Ես ասեմ, որ ես շատ բաներից արտադրության կարողա եւ չհասկանամ շատ տենց խորը դետալային, բայց համակարգն է հենց աշխատացնում, բայց չկա մի բան, որ ես չպատկերացնեմ, չկա մի բան, որ ես ուզենամ մինչև վերջ գնամ ու չգնամ։ Կան մասնագետներ, իրենց տիրույթում է այդ հարցերի խնդիրները լուծելը։ Հասկացա։ Նայ, մենք այսօր օրինակ առավոտյան ես եկել եմ ջիմ 10:30, 12-ին դուրս եմ եկել, միասին ենք դուրս եկել։ Փաստացի դու նաև այսօրվա քո լայֆսթայլով կարող ես քեզ թույլ տաս օրը սկսես ջիմում, հետո, չգիտեմ, ազատ ես ավելի, հա։ Այսքանի հետ մեկտեղ նաև դու մաքսիմում խրված չես օպերացիոն կառավարման մեջ ես մյուս անհամատեղելին է, որ համատեղել ես, հա, երրորդ անհամատեղելի դետալն է։ Ոնց ես դա անում, հա, ոնց ես կարում նաև այսքան ազատ լինես։ Հիմա եկել ես podcast-ի, չգիտեմ, հետ ես գնալու գործարան թե չէ, բայց դու ավելի ազատ ես, քան իմ տեսած շատ ու շատ ավելի փոքր բիզնես ունեցող ընկերությունների ղեկավարները։ Հենց գաղտնիք չասեմ, հենց կարևոր պայմաններից մեկը, որ նշեցի, համակարգը, այդ համակարգն է աշխատացնում։ Հա։ Համակարգը մշակելուց դու պետքա ոնց որ այդ լամպոչկեքը դնես ու ցույց տա քեզ ուղղակի վառվին այն ժամանակ, երբ որ խնդիր կա։ Այդ ժամանակ դու պետքա նոր միջամտես, էլի, սենց ասեմ։ Մի հատ օրինակ կբերես, որ ես պատկերացնեմ ինչ ասելա լամպոչկա դնել միտեղ ու ոնց որ կարմիր լույսը վառվի եւ օրինակ, մի հատ օրինակ բերեմ, մենք հումքերի պատվերների հաստատման համակարգ ունենք, երբ որ ինչ-որ բան է փոխվում, օրինակ լոգիստիկայի համակարգում մի բան է փոխվում, կա հստակ կա, որ հումքը երբ է գալիս, ինչքան ժամանակ է պետք, ժամկետները ուշացման, ամեն ինչ հաշվի առած է, որովհետեւ մի պրոդուկտ ստանալու համար մեր մոտ հնարավոր է Եվրոպայից, Չինաստանից, Պարսկաստանից հումքեր գան եւ այդ ամբողջը դառնա մի պրոդուկտ։ Հա։ Պետք է ամեն ինչ համակարգեսնես, որ ճիշտ լինի։ Այդ բոլորը գա մի պրոդուկտի մեջ, հա, միանա։ Հա, բոլորը գա մի պրոդուկտի մեջ միանա եւ չի կարող ուղղակի ուշացում լինի։ Երբ որ ինչ-որ մի բան է փոխվում, ասենք օրինակ այսօրվա աշխարհում դա կարող ամեն վարքյան լինի պատերազմների կամ չգիտեմ ինչ-որ տարային աղետների պատճառով ինչ-որ բան է փոխվում, անմիջապես արձագանքում են եւ մենք տեսնում ենք, այսինքն այդ հենց եղավ Չինաստանի ուղղությամբ բանը փոխվում, այսինքն մեզ արդեն գալիս է եւ արտահերթ պատվերի նայում է տեղի ունենում։ Օրինակ այս պատերազմների պատճառով մեր մոտ կարեկտիրովկա է եղել պատվերները, արդեն երբ որ ժամկետները երկարացել է։ Մի օրինակ բեր, որտեղ երևում է ոնց ես դու այդ համակարգը դրել։ Իդեպ նայ, համակարգի մասին էլ լիքը հարց ունեմ։ Ինչ ասել է համակարգ, այդ որտեղ է, ոնց է շոշափվում, ինքը ռեգլամենտ է, ինքը ավտոմատացված ինչ որ սոֆթ է, որը բոլորին բան է անում, թե եւ նայա, ինչ է այդ համակարգը։ Նայեք, համակարգը բաներ կա թղթի վրա է գրած։ Լավ, բաներ կա ավանդույթի ուժով, հա։ Ահա, ապրես, Եվ բաներ կա ուղղակի հրահանգներով է այդ ամեն ինչը։ Okay։ Բայց հնարավորինս մաքսիմում այն ինչ որ հնարավոր է թղթին տալ, թղթին ենք տալիս։ Լավ։ Ոնց որ կազմակերպության օրենքները, հա, սենց ասեմ։ Ահա։ Եվ օրենքները փոխելու ձևերը նաև ոնց է լինելու։ Հիմա process-ներ կա, օրինակ ապրանքի տեսակավորման հարցեր է լինում բետոնե բլոկների մեջ, լիքը տարբեր հարցեր է լինում, պետք է հստակ նկարագրված լինի դա։ Եվ պետք է հստակ կոնկրետ մարդիկ կոնկրետ որոշումներ պետք է կայացնեն։ Okay, եթե որոշում կայացնողը
ճիշտ որոշումներ չի կայացնում, ավելի լավ է որոշում կայացնողին փոխես, էլի։ Իսկ իմպրովիզի տեղ մնում է տեղ։ Նայեք, ես ամեն ինչ անում եմ, որ իմպրովիզի տեղ չմնա։ Լավ։ Ուրեմն իմ փորձով կիսվեմ, գնացել էի մի անգամ մաների գործարան, եւ Ինչի գործարան։ ման մեքենաների գործարան, ման մեքենաների գործարան հրավիրել էին, մենք մեզ քանակի մեքենաներ են գնում կատարել, տենց հրավերք ունեինք։ Գերմանիա։ Չէ, Լեհաստան, Կրակով քաղաք էր, ամենանոր գործարանն է։ Ուրեմն ես գերմանական բրենդ է, չէ։ Գերմանական բրենդ է, հա, ուղղակի Կրակովում է գործարանը, մեծ գործարան է շատ, որքան հիշում եմ օրական 143 մեքենա է արտադրում, այսինքն կանվերից օրական 143 բեռնատար է դուրս գալիս, տարբեր բեռնատարողությամբ, տարբեր գույնի, տարբեր հագեցվածությամբ, ու աշխատողը ինքը չգիտի ինչ մեքենա է հավաքում, հա, լինիայի վրա։ Ու այդ համակարգն է աշխատացնում, իրան պետք չի ինքը իմպրովիզանի, ոչ էլ նույնիսկ խստիվ արգելվում է այդ իմպրովիզանի։ Երբ որ նայում ենք, քայլում ենք այդ գործանի այդ կոնվեյորով, նախ ինչ հնարավոր է ավտոմատացված է, շատ քիչ պրոցեսներ կար, որ մարդն էր անում, ունդեղ ասենք օրինակ այդ հանգույցում տարբեր հանգույցներից է բաղկացած, այդ հանգույցում ասենք գրած է 12 վայրկյան ուշացում ունես։ Պատկերացնում եք այդ ինչա, ասենք 12 վայրկյան ուշացում։ Իսկ այդ ժամանակ մարդը չի դառնում լրիվ ռոբոտ, այսինքն Չէ, մեր մոտ գիտեք ոնց է, մտածող մարդիկ թող մտածեն, աշխատողները թող աշխատեն, ամեն մարդ պետք է իր գործն անի։ Լավ։ Դա չի նշանակում, որ խնդիրները պետքա չլսես։ Իսեր Աստծո, պետքա լսես։ Պետքա կարողանաս նաև այդ process-ներ ունենաս, որ ներքևից խնդիրները լսես եւ լուծումներ տաս, որովհետեւ եթե դու կապդ կորցնես, վերևից ներքև կապը ու հակառակ։ Գանք վաճառքներին։ Վաճառքի թիմը նույնպես գտնվում է ոնց որ քո բանի կառավարման տակ, չէ՞, հենց դրա համար էլ դու իրան կարող ես անդադ ավելի ու ավելի էֆեկտիվացնես։ Ոնց է անում, ոնց է վաճառքի թիմը այդքան մեծ վաճառքներ անում այդ ծավալի։ Ինչ գործիքներ ես կիրառում, ինչ սկզբունքներ ունես։ Մի քանի բան կարելի է նշել, առաջի իմիջիալոց երևի թե բոլորը հավասար չկա, մեկը որ ավելի առավել է, ավելի կարևոր է, քան մյուսը, մոտիվացիոն համակարգն է շատ կարևոր, որ ինչ համակարգով են աշխատում։ Շատ կարևոր է ճիշտ թիրախներ դնելը, եւ շատ կարևոր է, որ բոլոր շահերը բերել այն կետի, որ համընկնեն իրար։ Շահերի համընկնումը դա իդեալական վիճակ է, հա, վաճառքները բարձրացնելու։ Մի քիչ պատմես, գիտեմ, twin մոդել ունես դու տեղ մշակած, այդ մոդելից մի քիչ պատմի։ Ինչ ասել է շահերի համընկնում։ Ինչ ասել է շահերի համընկնում, ուրեմն վաճառք կատարող աշխատակիցը, վաճառակետը, կազմակերպությունը եւ սպառողը բոլորն ունեն իրենց առանձին շահերը։ Երբ որ բոլորի շահերը անցնում են մի գծով, դա ամենաիդեալականն է։ Օրինակ, գնորդը վերջնական ուզում է էժան առնի ու որակով առնի։ Իսկ դու որակով ապրանք արտադրելու համար պետքա թանկում կօգտագործես։ Ոնց ես հետ երկու շահերը համապատասխանացնում։ Քեզ պետքա որակով ապրանքը վաճառես թանկ, գնորդը ուզում է որակով ապրանքը էժան։ Նայեք, գոյություն ունի գին որակ համադրությունը, բայց մենք կենտրոնացած չենք էժան ապրանք ստանալու իրականում։ Մենք լուծում ենք տալիս մեր հաճախորդին, կոնկրետ լուծումներ ենք տալիս, ոչ թե ուղղակի էժան ապրանք ենք առաջարկում։ Իհարկե մենք ունենք լայն գնային սեգմենտ, ընտրություն ունի հաճախորդը, բայց ինչ որ կետ կա, որ այդ կետից ներքև ուղղակի չենք իջնում։ Մենք մեր նպատակը էժան ապրանք վաճառելը չի։ Մեր նպատակը խնդիրը լուծելն է հաճախորդի։ Վերջնական սպառողի խնդիրը լուծելն է, որովհետև էժանը չի նշանակում խնդրի լուծում։ Լավ, օքեյ։ Այդ վերադառնանք շահերին, նշեցիր, որ երբ որ այս շղթայի բոլոր կողմերի շահերը համընկնում են, առաջանում է վաճառքի
փաստը, հա, հենց վաճառքը տեղի է ունենում։ Իսկ ո՞նց ես դու դա Չէ, վաճառքը կարա տեղի ունենա ինչ որ մեկի շահի բացակայության ընթացքում էլ, ահա, բայց դա ճիշտ չի։ Օրինակ, եթե կազմակերպությունը շահ չունենա, ինչ որ պահի ինքը կդադարեցնի դա անել։ Եթե վաճառակետը չունենա, ինչ որ պահի ինքը կդադարեցնի կամ կդեֆորմացվի։ Եթե կոնկրետ աշխատակիցը վաճառք կատարող անձը չունենա, այդ իմիջիայլոց կարևոր չի թե ինքը ով է, ինչքան լավ մասնագետ է կամ ինչ որ պահի ինքը կդադարեցնի կամ կդեֆորմացվի։ Ինքը դինամիկ process է եւ անընդհատ փոփոխական է եւ դու պետքա կարողանաս ճիշտ բալանսավորես այդ ամեն ինչը։ հետաքրքիր է, հետաքրքիր։ Իհարկե շատ կարևոր է թե ինչ շուկայում ես աշխատում, կախված ոլորտից դրանք տարբեր են լինում։ Օրինակ սննդամթերքում կարող է շատ կայուն լինի, չնայած այդ դա միևնույնն է կա։ Լավ։ Իսկ շինանյութի վաճառքում ինքը անդադ փոխվում է։ Շինանյութում ինքը կարող շատ ավելի արագ փոփոխվի։ Հասկացա։ Ինչ անել այն դեպքում, եթե կա երկարաժամկետ շահ եւ կարճաժամկետ շահ, օրինակ, մարդ ուզում է ինչ որ հումք առնի քեզանից իր տունը վերանորոգելու համար, այս բանին այդ հումքը թանկ է, որակով է, բայց երկար է ծառայելու, բայց ինքը ուզում է այսօրվա շահով առաջնորդվի, առնի էժան եւ առնի չգիտեմ, մետլախը խփի, հա, ասենց ասած։ Այսօր իր հարցը լուծի։ Այդ քո ասած շահերի մեջ կա նաև կարճաժամկետ շահ եւ կա երկարաժամկետ շահ։ Հիմա դրանց բալանսը ո՞նց է գտնում։ Ես ասացի, որ մենք լուծում ենք առաջարկում հաճախորդին։ Մենք ամեն դեպքում լուծում առաջարկում ենք։ Հա, նույնիսկ այդ դեպքում կա ինչ որ դաշտեր, որ մենք ուղղակի չենք մտնում այդ դաշտը։ Հա։ Հաճախորդը կարա շատ տարբեր լուծումներ ման գա, այն լուծումները, որ մեր սկզբունքներին կամ մեր համար չի, մենք չենք տալիս, այդ լուծումները մենք չենք տալիս, ուրեմն ինքը մեր հաճախորդը չի։ Լավ։ Մենք չունենք այդ մտայնությունը, որ բոլորին ամեն ինչ վաճառենք։ Մենք վաճառում ենք մեր հաճախորդներին, վաճառում ենք մեր ապրանքը։ Եվ փորձում ենք իհարկե բոլորին ցույց տանք, որ ճիշտը սա է։ Մինաս, իսկ իմ հանդիպած շատ խոշոր արտադրողներ աշխատում են այս մոդելով, դիստրիբյուցիոն մոդելով, այսինքն աշխատում են դիստրիբյուտորի հետ, ով իրանց ապրանքը վերցնում է, հետագա առաքման, վաճառքի process-ով դիստրիբյուտորն է զբաղվում, արտադրողը մենակ արտադրում է։ Ինչի ասենց, որովհետև առանձին այս երկու մոդելները կազմակերպել ավելի էֆեկտիվ է, ավելի հեշտ է ստացվում, քան եթե այդ երկուսը միասին է։ Այսինքն բիզնեսի զարգացման պատմական այդ ընթացքում եկել է մի կետի, երբ որ մարդիկ հասկացել են, որ դիստրիբյուցիան առանձին մի հատ բիզնես մոդել է, իր էֆեկտիվությամբ, իր բիզնես process-ներով եւ այլն։ Այս պարագայում դուք չունեք, չէ՞, ոնց հասկանում եմ դիստրիբյուտոր, դուք աշխատում եք այդ երկու բիզնեսը մի բիզնեսի մեջ է։ Հիմա հարցս քեզ սա է. արդյոք ավելի էֆեկտիվ չի լինի, եթե ամեն դեպքում դուք մենակ արտադրեք, իսկ դիստրիբյուտորը մենակ վաճառի ձեր ապրանքը։ Ասել, որ մի մոդելը մյուսից ավելի ճիշտ է, ես այտենց չեմ ասի, ամեն դեպք ունի իր լուծումը։ Մեր արտադրանքները դրանք ծանր են, հա, ասենց ասեմ, եւ լոգիստիկան բավականին թանկ արժի եւ ավելի նպատակահարմար է ուղիղ մատակարարումներ անել։ Եվ ի վերջո, եթե տենց նայենք, վաճառակետերը նաև կարելի է համարել փոքր դիստրիբյուտորներ, էլի, որովհետև մեր շինանյութի շուկայում վաճառակետերը իրենք նաև ծառայություններ են մատուցում։ Հասկացա։ Լավ, բիզնեսից ուզում, Բայց չկա շրջաններով դիստրիբյուցիա, որովհետև իրականում դա բավականին թանկ է։ բայց կաք ներկայացված եք դուք շրջաններում։ Ամբողջ հանրապետությունում։ Okay, բիզնեսից մի քիչ գանք դեպի լայֆսթայլին։ Ինչ տեղ ունի այսօրվա գործարարի կյանքում մարզվելը, հաճախելը ջիմ, դու այդ առումով շաբաթը երևի 4-5 օր ակտիվ մարզվում ես ու մեծ բավականություն ես ստանում, ես տեսնում եմ։ Ինչ դեր ունի այդ քո կյանքում։ Ինձ թվում է դա ոչ թե գործարարի կյանքում, այլ առհասարակ ցանկացած մարդու կյանքում շատ կարևոր է լինել մարզված, որտեղ մարզումները ոչ միայն մարմինն է մարզում, նաև կարծում եմ միտքն է մարզում մարդու, նաև հոգին է մարզում, չգիտեմ։ Շատ կարևոր է մարզումների գնալ։ Իսկ մարզված լինել։ փոքր տարիքից ես սպորտի մեջ եղել թե
Համատաբար վերջերս Ես միշտ սիրողական եմ զբաղվել, հիմա էլ է սիրողականի մոտ, բայց դադարներ ունեցել եմ, որ մեծ դադարներ ունեցել եմ։ Հիմա շատ են խոսում, որ արհեստական բանականությունը մարդուն փոխարինելու է, բայց ձեր դեպքում դուք բավական մեծ խոշոր գործատու եք ու մեծ staff ունեք, կասես ոնց ես վերաբերվում թիմի հետ աշխատանքին, արդյոք այդքան հեշտ իրան կարելի է փոխարինել AI-ով եւ առհասարակ կարելի է նայել այդ պարադիգմով, որ ինչը հնարավոր է մարդու տեղը անի ռոբոտը պետքա տենց լինի, այսինքն այդքան հեշտ է մարդուն աշխատանքից ազատելը։ Շատ աշխատանքներ, շատ մասնագիտություններ, ուրեմն կամ կձևափոխվեն, կամ ուղղակի կվերանան։ Բայց ասել, որ AI-ը փոխարինելու է մարդուն, ես ահագին հեռու եմ այդ մտքից, մարդուն կարող փոխարինի մենակ մարդը։ Դա մենակ AI-ի մուտքը մեր կյանք մենակ հեշտացնում է մեր աշխատանքը։ Ուղղակի պետքա ճիշտ մոտենալ այդ ամեն ինչին։ Միշտ մարդը շատ կարևոր է։ Ինչքան էլ որ ավտոմատացվեն process-ները, ինչքան էլ որ համակարգվեն, միևնույնն է, կենտրոնում մարդն է, դա հաշվի չառնել, նշանակում է ինչ-որ ժամանակ ունենալ խնդիրներ։ Լավ թիմն է առաջի հաջողության գրավականը։ Դու կարող ես ունենալ լավագույն հաստոցները, լավագույն արտադրական միջոցները, բայց չունենաս լավ թիմ ու չկարողանաս անես։ Բայց հակառակը լավ թմով, ավելի թույլ հաստոցներով կարաս հաջողության հասնես։ Հետաքրքիր է։ Դա իհարկե ժամանակավոր է, պետք է հաստոցները միշտ թարմացնես։ Հաստատ։ Իսկ կարևոր է, որ աշխատակիցներդ նաև քեզ բացի հարգելուց նաև սիրեն։ Կա չէ՞ տենց լավ մարդու տեսակ, ոնց է, Գրիգոր ջան, ինձ թվում է դա նպատակ պետքա չլինի, կսիրեն, չեն սիրի։ Դա ոնց որ քո նպատակը ուրիշ է, արժեք ստեղծելը, գործը տանել առաջ, եթե այդ ընթացքում ինչ-որ մեկը չի սիրի, դա ինձ թվում է իր խնդիրն է։ Okay։ Որտեվ շատ ղեկավարներ ընկնում են երկու ծայրահեղությունների մեջ, թիմը իրանց սիրում է, բայց էֆեկտիվ չի աշխատում, կամ հակառակը թիմը ոչ սիրում է, ոչ էլ կոմֆորտ է այդ ղեկավարի։ Կարծում եմ հարգանքը շատ կարևոր է, թե կսիրի, թե չի սիրի, դա արդեն մյուս էֆեկտն է դրա։ Ոչ թե շատ լավ կլինի, բայց դա, ասենք, նպատակ չի, էլի։ Ամեն տարի ձեր ընկերությունը կարծում եմ բավական մեծ տոկոսով երկնիշ թվով աճում է։ Հետևաբար այստեղ նաև տեղին է այս հարցը տալ, ինչ նպատակ ունեք դուք մոտակա տարիներին, ոնց եք տեսնում ձեր արտադրությունը, ձեր բիզնեսը Հայաստանում։ Այո, մենք մեզ համարում ենք ազգային բրենդ, Շայնը ազգային բրենդ է ու մեր նպատակներից է Հայաստանի սահմաններից դուրս գալը։ Նայեք, Վրաստանում գործարան ունենք, բայց դա բավարար չի։ Մենք ձգտում ենք եւ ուզում ենք միջազգային շուկա դուրս գալ։ Օրինակ, որ երկրներ եք պլանավորում։ Հիմա դրա մասին, ճիշտն ասած, շուտ խոսալ, հա։ Okay, բայց այստեղ ուրիշ մի հատ կարևոր հարց կա։ Եթե դուք հումքը ներմուծում եք, Հայաստանում արտադրում եք, ոնց եք կազմակերպելու արտահանումը, երբ որ հումքը Հայաստանում չի։ Այդ երկրում արտադրողը, որտեղից դուք այդ հումքը բերում եք, ավելի լավ մրցակցային պայմաններ չունի ձեր հետ, օրինակ, եթե դուք էլ ուզենաք X երկիր դուրս գաք, ձեր հումքի երկրում գտնվող գործարանն էլ ուզենա այդ երկիր դուրս գա։ Իհարկե մրցակցություն միշտ լինելու է, բայց լուծումներ առաջարկելով եւ կան ապրանքներ, որ իրականում դա հնարավոր է անել։ Հա, տեսակներ կան, ամբողջությամբ 72-75 ապրանք նշեցի, չէ՞, որ ունենք։ Հա։ Իհարկե դրա զգալի մասը հնարավոր չի, իմաստել չունի արտահանել, բայց կան ապրանքատեսակներ, որոնք որ հնարավոր է եւ պետք է արտահանել։ Մինաս իսկ սենց հարց, այն երկրից որտեղից դուք բերում եք հումքը, այդ երկրում կան նաև արտադրողներ, ովքեր կարան նաև Հայաստանի շուկա մտնեն։ Այս մրցակցության մասին ինչ կասես, տեղելի կա անհավասար բան, հա, դիրքեր այդ երկրում համ հումքն է, համ գործարանն է, առաջի քայլից մինչև վերջի քայլը մի երկրում փակվում է։ Նայ ասեմ Գրիգոր ջան, տենց չի որ մենք ամբողջ հումքը ներկրում ենք
այլ երկրներից։ Հայաստանում հում կա։ Հումքի տեսակներ կա, որ այո։ Հա։ Ես նշեցի, որ մենք նաև հումք ենք արտադրում, որոշ հումքեր հենց մենք ինքներս ենք արտադրում, բայց այդ տենց չի աշխատում։ Կներես Օրինակ կրակար, չգիտեմ, հանքից հանում են կամ ավազ, չգիտեմ, տեղում ինքը հասկացա։ տենց չի աշխատում։ Կան միջազգային ընկերություններ, որ կենտրոնացած են միայն հումք արտադրելու, օրինակ մենք հայտնի գերմանական ընկերություններ հետ աշխատում ենք, որոնք որ շինարարական քիմիա են արտադրում, եւ այն միջազգային ընկերությունները, որոնք որ կարող էին մտնել հայաստանյան շուկա, նորից նույն մատակարարների հետ են աշխատում։ Ավելին ասեմ, նույնիսկ դրանցից շատերը այդ մատակարարների հետ չեն էլ աշխատում։ Հասկացա։ Մեր գործընկերներից մեկը մի օր մեծ ուրախությամբ նշեց, ասում է Արևելյան Եվրոպայի շատ երկրներ նույնիսկ մեր հումքը չեն առնում, համարելով, որ այդ իրանց համար մի քիչ շատ է, գնի առումով մի քիչ թանկ է, բայց մենք այդ հումքերից ենք օգտվում եւ մեր սպառողը տենց կարողանում է այդ ստանդարտի ապրանք ստանալ։ Okay, հետաքրքիր է։ Դե հա, այս պարագայում կարծում եմ հնարավոր է դուրս գալ Հայաստանից եւ ստեղ ուղղակի մեկ այլ հարց կա։ Այդ գիտեք ոնց որ որնա, ոնց որ ասեք դե ինչ տարբերություն խորովածը որտեղ են պատրաստում կամ չգիտեմ։ Հա, Հայաստանից դուրս գալը ինքը լինում է օրինակ ոնց Վրաստանում եք արել գործարան կառուցելով այդ երկրում, թե գործարանը լինում է Հայաստանում, դուք լոգիստիկան եք անում, արտադրանքն եք անում Հայաստանից։ Չէ, Վրաստանում կառուցած գործարան կա եւ այս պահին նույնիսկ գործարանն աշխատում է ամբողջ ծավալով, հզորությամբ։ Վրաստանի շուկայի համար է դա։ Վրաստանի շուկայի համար է։ Էլի Հայաստանից է Իրականում կազմակերպվում։ մեր արտադրած ապրանքները դրանք հիմնականում լինում են լոկալ, որովհետև ոնց որ նշեցի, լոգիստիկան բավականին թանկ է, ծանր ապրանքներ են։ Հա։ Բայց ել եմ ասում, շատ ամբիցիոզ թող չհնչի, կա հնարավորություն եւ պոտենցիալ արտահանելու մեր ունեցած պրոդուկտները Հայաստանում արտադրած հնարավոր է եւ կարող է մրցի միջազգային շուկայում։ Ես գիտեմ նաև որ դուք արտահանել եք նաև տեխնոլոգիա ու բաղադրատոմս, հա, ինչ որ արտադրատեսակի շատ հետաքրքիր кейս է ինքը, կուզենայի մի քիչ դրանից խոսայր, որովհետև դա լրիվ ուրիշ level է, էլի արտահանման։ Մենք իրականում դա հետաքրքիր աշխատանք է եւ երբ որ քեզ դիմում են հենց լավ որակի product ստանալու համար, ճանաչելով քո product-ը, իմանալով քո հեղինակությունը, այդ արդեն գնահատական է, հա։ Հա, մենք ունենք նման փորձ, մի քանի նման փորձ ունենք, երբ որ մշակել ենք product-ներ կոնկրետ շուկաների համար եւ կոնկրետ շուկային բնորոշ հումքերով։ Պետք է ասեմ, որ դա հաջողված համագործակցություն էր եւ մեր գործընկերները մինչ օրս դրական արձագանքներ ունեն այդ մասով։ Մինաս, մի շատ հետաքրքիր հարց է միշտ ինձ տանջել։ Մենք գիտենք, որ շենքը, 10 հարկանի շենքը ունի կառուցման ժամկետ։ Օրինակ, ամենաարագ տեմպերով եթե անեն, մի տարի է պետք, օրինակ, էլի, ասես կամայական եմ ասում։ Ես գիտեմ, որ այդ ժամկետը հələ ձևավորվում է հումքի տեխնոլոգիական մշակման փուլում, այսինքն թե ինչքան արագ կչորանա այդ նյութը, ինչքան արագ կարծրանա եւ այլն եւ այլն։ Հիմա հարցը սա է, այսօրվա գիտության տեխնոլոգիաների զարգացման այս տեմպերի մեջ հնարավոր չի օրինակ այդ ժամկետը մի քիչ կրճատել, օրինակ 8 ամսում այդ շենքը կառուցեն կամ 6 ամսում կամ տենց ես չեմ կարող տենց կոնկրետ հստակ բաներ ասել, բայց որքանով գիտեմ չինացիները, ասենք 2 օրում են տենց շենքեր կառուցում։ Իհարկե այդ ինչ տեխնոլոգիաներ են։ Իսկ նախապատրաստական աշխատանքների վրա է շատ ժամանակ գնում, բուն կառուցման վրա շատ քիչ։ Հա։ Իրանք ամեն ինչ արտադրում են գործարանում, բերում են շենքում հավաքում են, էլի։ Ավելի շատ տենց։ Հա, իսկ հետաքրքիր է, ես հյուր կունենամ կառուցապատող, կլսեմ իրան, ոնց կարելի է ավելի արագ կառուցել, որովհետև այսօրվա աշխարհը ցույց է տալի, որ արագ կառուցելը այդ տնտեսության զարգացման էլի մի հատ շատ մեծ խթան է, ինչքան արագ դու կառուցես, այնքան այդ ցիկլը արագ կպտտվի, էլի, վարկ տալ, չգիտեմ, հիպոթեկ ձևավորել, ձևակերպել, մարդիկ եկան, ստացան բնակարանը, ապրեցին, այդ վարկը փակեցին, երկրորդ բնակարանը առան ու սենց շարունակ, էլի։ Հետաքրքիր է։ Ամեն ինչի արագությունը դա լավ է։ Հա,
Համաձայն եմ։ Լավ, մինաս, ես կհիշես մի առիթով մենք ակումբում դաս էինք անում արխետիպերի հետ կապված, խոսացինք այդ օրը։ Այն ինչ դու պատում ես քո գործունեության մասին, ուղիղ կապ ունի քո արխետիպերի հետ։ 2 եւ 6 արխետիպը եւ 8 արխետիպը դրանց գումարի քո մեջ կա ու ըստ իս դու շատ լավ ռեալիզացրել ես այդ արխետիպերի էներգիան։ 8-ը դա համակարգի, հենց սիստեմավորման, նաեւ մեծ փողի, նաեւ բալանսի էներգիան է, 2-ը դա ստեղծագործելու էներգիան է, ավելի ինքը ազատ էներգիա է, ազատ արխետիպ է ու երկու էներգիայով կարելի է լավ ստեղծագործել, լավ արժեք ստեղծել, իսկ 6-ը դա վաճառք է, կոմունիկացիա, բոլոր այս 3 արխետիպերն էլ, որը մենակ քո ծննդյան օրը իր մեջ ունի, դու ռեալիզացնում ես։ Բայց ինձ քո կարծիքն է հետաքրքիր, առհասարակ բիզնեսմեն ծնվում են, թե դառնում են, քանի որ այսօր լիքը մարդ կա, որ ուզում է հասկանա բիզնեսով զբաղվի, թե չզբաղվի կամ որտեղ իրան ավելի երջանիկ ու ռեալիզացված կզգա։ Ըստ իս, հա, ցանկացած մարդ պետք է իր արխետիպերի էներգիային շարունակի։ Դա կարա եւ բիզնես լինի, եւ ինչ որտեղ լինի, որտեղ որ օրինակ արվեստում դա լինի, բայց մենք մեր արխետիպերի էներգիայում ենք անմրցելի։ Իմ կարծիքով պետքա մարդ զբաղվի նրանով, ինչից հաճույք է ստանում եւ ինչ սիրում է, այդ ժամանակ անպայման կլինի հաջողություն։ Ուղղակի ճանապարհը գտնել ինչ ես սիրում, այդ ճանապարհը պետքա անցնել կամ դա է պետք հասկանալ ոնց ինչ ես սիրում, հա, ոնց գտնել այն ինչ որ սիրում ես, որ կարողանաս անես, այն ինչն է քեզ հոգեհարազատ։ Գիտես, կարող է մի բան լավ ստացվի, բայց դու չսիրես, դա կարա կարճաժամկետ հաջողություն ունենա կամ ասենք չգիտեմ ինչ-որ մի բայ հետաքրքրությունդ կորի ուղղակի չանես, բայց այն ինչ որ սիրում ես անպայման կանես։ Մինաս իսկ եթե հիմա մենք հետ հայացք գցենք այս տարիների քո անցած ճանապարհով ու սենց հարց տանք, որն ա եղել քո հաջողվելու գաղտնիք չասեմ, հա, բանաձև ասեմ, պատճառ ասեմ, որովհետև շատ մարդկանց մոտ կարար լրիվ ուրիշ արդյունք լիներ, քան քո մոտ ա եղել։ Հիմա արդեն դու կարաս ոնց որ միջանկյալ հետևություն անես, էլի, որն ա եղել այս ամեն ինչի հաջողություն գաղտնիքը, բանաձևը, պատճառը։ Գիտեք, ինձ թվում է պետքա ուրիշ մտածես մեկ, պետքա տարբերվող միտք ունենաս, ինձ թվում է։ Հա, Պետքա լինես համակարգված եւ պետքա նպատակասլաց լինես, նպատակ դնես ու նպատակ գնաս, էլի։ դնես ու գնաս, այո։ Հերիք է, բայց այդ 3 գործոնը։ Ինձ թվում է հերիք չի, կարող նշել, շատ դժվար է նշել ինչ որ գործոններ, կոնկրետ գործոն կամ կոնկրետ 3 գործոն, որը քեզ բերել է հաջողություն։ Ինձ թվում է դա տենց չկա ամեն մարդ չասեմ, էլի կան տարբեր փուլերում տարբեր բաներ ազդե դրա վրա։ Ինչ որտեղ փորձ, ինչ որտեղ հոտառություն, ինչ որտեղ աշխատասիրություն, ժամանակ ա եղել, որ աշխատանքը սկսում էի ժամը 8-ին, ավարտում էի ժամը 11-ին կամ ավելի երկար։ Հիմա ավելի քիչ եմ աշխատում, կյանքի տարբեր փուլերում, աշխատանքի տարբեր փուլերում տարբեր հատկություններ ա։ Դու քեզ տեսնում ես այլ բիզնեսում նաև։ Այ նորից անցնելու եմ համակարգերին, իրականում եթե գլոբալ նայենք, բոլոր բիզնեսները երևի թե ունեն նույն մոդելները։ Ես 3 տարբեր իրարից տարբերվող բիզնեսներում եմ եղել, ծխախոտների, զբաղվել եմ որպես աշխատակից, սովորական աշխատակից, սննդամթերքի բիզնեսում եւ շինանյութի։ Պետք է ասեմ, որ կմախքը բոլորի նույնն է։ Նույն մտածելակերպը օգտագործելով, նույն աշխատանքը անելով, չասել նույնը, բայց առհասարակ տրամաբանությունը բիզնես անելու նույնն է։ Ես ունեմ այտենց հավատում, որ հաջողակ բիզնեսմենը ինչ բիզնեսը լանի, հաջողելու է։ Հա, համաձայն եմ։ Ուղղակի անում այն, ինչ ինքը սիրում է։ Համաձայն եմ։ Ստեղ բայց գիտես ինչ հարց կա, դու չունես չէ բիզնես կրթություն, դու պոլիտեխնիկն ես ավարտել։ Բայց այսօր քո կառավարած ընկերությունը ինքը մրցակցում է միջազգային ընկերությունների հետ նույնիսկ, որոնց հիմնադիրները, կառավարիչները, ղեկավարները ունեն
բիզնես կրթություն, այսինքն մեր սերունդը այն սերունդն է, ով բիզնես է անում ունենալով լրիվ ուրիշ կրթություն, այսինքն քո ասած լիքը բաներ դու ֆայմով ես արել, ինքդ ես Փորձի վրա, ստեղծել, այդ համակարգը, որ դու ես գիտեմ այդ համակարգը մենք շատ ենք խոսացել, դասագրքային չի, դու ես կառուցել, դու ես մտածել, որ ստե սենց ռեգլամենտ պետք է դնես, ստեղ սենց պետք է կառավարես, այսինքն դու քո համար զրոյից ստեղծել ես լինելով պոլիտեխնիկի ուսանող։ Իդեպ որ բաժինն ես։ լեռնային ինժեներ Հա, մասնագիտություն։ դե ինժեներ ես, այդ լավ է, այսինքն ինժեներությունը բիզնեսում օգտագործել ես։ Այ Գրիգոր ջան, իրականում երբ որ դու աշխատում ես, դու զարգանում ես, իհարկե ինքնակրթությամբ էլ ես զբաղվում, նաև փորձում ես քեզ զարգացնես։ Եղել է ժամանակ, որ ինչ որ բան երբ որ անում ես, հետո նայում ես դասագրքային տեսնում ես, որ շատ ճիշտ ես արել։ Հա, Նույնիսկ դեպքեր կան, որ նայում ես ու չես համաձայնում այդ ամեն ինչի հետ, որովհետև դու այլ արդյունք ես ունեցել։ Պետքա մի հատ փորձով կիսվեմ, իմ ընկերներից մեկը խնդրեց վաճառքի համակարգներ դնենք, ինչ որ թվեր տվեց եւ այլն սխեմաների բաներ, դրամաբանություններ հիմնականում, ինչ որ վաճառքի սխեմա գծեցինք, մեխանիզմներ դրեցինք եւ միջազգային ընկերության ներկայացրեց ու այդ միջազգային ընկերությունը ասել էր հենց այսպես տարածի կանեք, ուրիշ ձև չանեք։ Ու ես հասկացա մի կարևոր բան, որ պարտադիր չի այդ ամեն ինչը գրքից վերցնես։ Դու պետք է անես այն, ինչ որ ի վերջո տեսնում ես ու հասկանում ես, որ ճիշտ է։ բիզնեսմենի մի հատ կարևոր հատկություն կա, որը ես հատուկ սիրում եմ, հայերեն չեմ գտնի կամ հեսա ռուսերեն ասեմ изобретательность, հա, այդ երբ որ կա այդ изобретательность-ը, դու կարող ես ստեղծես եւ համակարգը, եւ բիզնես մոդելը, եւ վաճառքի համակարգը, բացի предприниматель լինելուց, նաեւ դու պետք է изобретатель լինես, էլի։ Այս առումով պոլիտեխնիկի կրթությունը վստահ եմ շատ լավն ա եղել։ Ինձ թվում է մաթեմատիկական մտածելակերպը։ Ապրես։ Դա հետաքրքիր է, ամբողջ աշխարհում հիմնականում հումանիտար կրթություն ստացող մարդիկ են լինում ղեկավարներ, Հայաստանում ոնց որ հակառակն է, Ահա։ մաթեմատիկական կրթություն ստացող մարդիկ Հայաստանում ավելի շատ են ղեկավարում։ Այո, համաձայն եմ։ Բազային կրթություն է ինքը ուղղի լրիվ ուրիշ կառուցվածք Ես է։ իմ երեխեքին ասել եմ սովորեք լավ մաթեմատիկա եւ լեզուներ։ Մնացած կյանքում ինչ էլ անեք, ստացվելու է։ Հա, համաձայն եմ։ Ես 2000-ից 2005 թվականներին Ժող ինստիտուտի վիճակագրության բաժին եմ սովորել։ Վիճակագրությունը ինքը մաթեմատիկայի ու տնտեսագիտական գիտությունների միքս է, ու ես մինչև հիմա այդ իմ կրթությանը շատ շնորհակալ եմ։ Ինքը իրոք համակարգային մտածելակերպ է տալի քեզ։ Իրոք դու սկսում ես աշխարհ ընկալել թվերով, փաստերով, պատճառահետևանքային կապերով, երևույթները նայում ես իր ամբողջականության մեջ, ես լրիվ համաձայն եմ, որ ինքը բազային բան է տալիս, պատրաստվածություն է տալիս։ Հետո արդեն բիզնեսում քեզ սկսում է սիրացնել։ Այդ изобретательность-ը սկսում է լրիվ դրսևորվել։ Լրիվ համաձայն եմ հետ։ Ստեղ օրինակ ես գիտեմ նաև որ դուք բիզնեսում նաև մեծ ներդրումներ եք անում, օրինակ մեծ ավտոպարկ ունեք, մի քանի միլիոն դոլարի հասնող։ Իմ կարծիքով ես օրինակ նման հարցերի նայում եմ այսպես, որ ինչքան քիչ ընկերությունը ծանրաբեռնվի ակտիվներով, ու այդ ակտիվները ուրիշի ակտիվները օգտագործի, այնքան լավ, բայց դուք իհարկե ավելի լավ գիտեք Ես ոնց որ նշեցի, մեր ապրանքը իրականում լոգիստիկան բավականին թանկ է եւ ինքնարժեք իջացնելու համար ամեն ինչ անում ես։ Հա։ Ընկերությունում տարբեր ուղղություններ կան, շատ ուղղություններ, դրանք առանձին բիզնեսներ են։ Հա։ Հիմա մեր ավտոպարկը որ նայենք, ինքը առանձին բիզնես է։ Հենց դա եմ ասում, էլի։ Ավտոպարկը ունի վերանորոգման կետ, ավտոպարկը ունի սպասարկումներ, չգիտեմ, ինչ որ համակարգեր, որոնցով աշխատում է եւ այլն եւ այլն։ Մոտ 120 բեռնատար մեքենա ունենք։ Քանակը շատ լուրջ։ Մենք ինչ որ չափ մեր հումքերի, օրինակ Պարսկաստանից հումքեր կա, որ մենք ենք ներմուծում ինչ որ կտորները կա, այդ ավելի շատ մի մասը անվտանգային կտոր է, մի մասը ինքնարժեք իջացնող կտոր է։ Ամեն ինչ հաշվի առած է մի խոսքով, էլի։ Իսկ ի՞նչն է կաուտսորսանում։ Շատ հեշտ է վերցնել ամեն ինչ։ Իսկ այդ ծավալների մեջ ի՞նչն է կաուտսորսանում, լավ։ Նայեք, հիմնականում այն, օրինակ իրավաբանական ծառայությունները, ճիշտ է, մենք ունենք իրավաբան, նաև ունենք outsource։ Լավ։
այն ինչ որ հաճախակի կրկնվող process չի եւ դա իրականում ֆինանսական ծանրաբեռնվածությունը առաջացնելու կազմակերպության համար այդ գնում է միանգամից outsource։ Լավ, Նինա ջան, ինձ քո փորձը եւ քո անցած ճանապարհը շատ հետաքրքիր է ու մենք հաճախ ենք շփվում խոսում իրար հետ։ Այսօրվա այս մեր դիալոգի ընթացքում ես փորձեցի այդ փորձից ինչ որ մի մաս մենք նաև վերցնենք ու կիսենք մեր հանդիսատեսի հետ, քանի որ միշտ չի որ դու հանդիպում ես գործարարի, ով կառավարում է այդ ծավալի բիզնես, զարգացնում է, կառավարում է եւ բացի այդ կառուցել է այդ բիզնեսը որպես համակարգ, որովհետեւ իմ համոզմամբ բիզնես անելը ու բիզնես կառուցելը տարբեր բաներ են։ Բիզնես անելը մի ստրատեգիա է, մի որակա ենթադրում, իսկ բիզնես կառուցելը դա լրիվ այլ բան է։ Ու այսօր Հայաստանում շատ բիզնեսներ նույնիսկ հասնում են մի հատ մասշտաբի, որ ամեն դեպքում իրանք բիզնես անելու լեվելի են մնում, իրանք բիզնես չեն կառուցում։ Եվ այդ բիզնեսներում, եթե սեփականատերը դուրս գա բիզնեսից, տակը քիչ բան կմնա։ Բիզնեսը կառուցված է ոնց որ սեփական տիրոջ խարիզմայի վրա, էլի։ Դրա համար ես կարծում եմ, որ այդ կառուցող բիզնեսմենի մոդելը իրոք պակասում է մեզ ու մեր գործարարները պետք է բիզնես անելուց բացի նաև սովորեն բիզնես կառուցել։ Համաձայն եմ ու գիտեք ինչի համար հայկական հենց բրենդեր եւ ընկերություններ չի արտահանվում, որովհետեւ այդ համակարգ եւ մոդելը չկա։ Հա, Հենց այո, մոդել լինի անպայման կարտահանվի, այո, որովհետեւ մարդու վրա է հիմնված։ այո, Հիմա մենք ամեն ինչ անում ենք, որ մարդու վրա չհիմնվի։ ապրեք, հա, համաձայն եմ։ Եթե իմպրովիզի Այդ բավականին ես երբ որ միացա ընկերությանը, բավականին մեծ աշխատանք կար կատարած։ Ես ամեն քայլ անելուց, երբ որ առաջի անգամ քայլում էի գործ անում, ասենք ամեն դետալ նայելուց պատկերացնում եմ ինչքան աշխատանք արած այդ կտորը ստանալու համար, բառից բուն իմաստով եմ ասում, բայց միևնույն ժամանակ հասկանում ես, որ այդ ամեն ինչը կարա ոչ մեկի պետք չկա, եթե այդ համակարգերը չկան։ այո, Ասենք այսօր մարդիկ ավելի հեշտ համակարգ են վաճառում։ հա, դե ֆրանշիզան հենց դա է, Ֆրանշիզան հենց դա է։ հա, երբ որ դու համակարգ ստեղծել ես, դրա համար էլ հենց Հայաստանում այտենց շատ հայտնի բաներ չկան ֆրանշիզայի վաճառքներ։ Ինքը հենց գործա սեփական տիրոջից կտրվում այդ մոդելը, ինքը մեռնում է։ Ես չգիտեմ դա վաճառք ա եղել թե չէ, բայց ոնց որ Թումոն հենց տենց մոդել է, որ դուրս է եկել Հայաստանից։ Դե նայ, մեր ակումբում մենք ունենք բիզնեսներ, որոնք իրոք բիզնեսա կառուցման ճանապարհով են գնացել, Coffee House-ը, Art Lunch-ը, էլի ունենք, շատ ունենք տենց ընկերություններ, որոնք հենց կառուցվել են ու շատ GG ընկերությունը դեպ ինքը նույնպես պինդ համակարգի վրա ու շատ մարդիկ չգիտեն էլ ով է GG հիմնադիրը։ Ես շատ մեծ հարգանք ունեմ այդ նման ընկերությունների նկատմամբ, որտեղ սեփական տիրոջ լինել չլինելուց շատ բան չի։ Իդեպ մի բան էլ կա տարիք, երբ որ սեփականատերը կարա իրան թույլ տա, հա, լավ, այդքան շատ լինի բիզնեսում, բայց կա ինչ-որ մի տարիք, որտեղ այդ ճոխությունը էլ դու չունես։ Դու պետք է քեզ կարողանաս նաև ազատություն թույլ տալ։ Վերջին հաշվով բիզնեսով զբաղվելու կայֆը որն է, որ դու ազատություն ունենաս։ Այդ ազատությունը նաև օգտագործես։ Իսկ այսօր համակարգ չունեցող բիզնեսների սեփականատերերը չունեն ազատություն։ Իրանք առավոտից երեկո, շաբաթ-կիրակի աշխատում են։ Պետք է ամեն ինչ անել, որ բիզնեսը քո անձից կախված չլինի։ Մենք ամեն ինչ անում ենք, մեր կազմակերպության հիմնադիրը Բեգլյան Սամվելը, նաև ես իմ մասով, որպիսի process-ները մեզանից կախված չլինեն։ Բիզնեսը պետք է ինքը առանձին կարողանա աշխատի։ Դե հաշվի առնելով ինչքան հաճախ եմ ու ինչքան շատ եմ քեզ ջիմում ես տեսնում, ձեր բիզնեսը առանց ձեզ աշխատում է։ Բրավո։ Դե ընկերներ ջան, այս նոտայով ավարտենք մեր այսօրվա ոդկասթը։ Կարծում եմ ստացվեց Մինասի փորձից ինչ որ մի մաս նաև կիսել ձեր հետ եւ այսօրվա մեր ոդկասթի կարգախոսներից մեկը բիզնես անելը եւ բիզնես կառուցելը տարբեր բաներ են եւ բիզնեսմենը մենք միշտ սովոր ենք անվանել այն մարդուն, ով բիզնես է անում, բայց երբեմն բիզնես կառուցող մարդիկ մնում են ստվերում։ Օրինակ սա Մինասի առաջին ոդկասթն է եւ Դե չեմ սիրում տեսախցիկների առաջ խոսալ։ Դե
Բայց այսօրվա աշխարհում Այսինքն դա չէի էլ կարևոր է։ փորձել, որ իմանամ սիրում եմ թե չէ։ Սիրես։ Թողես առաջի փորձը լինի դրա ոնց որ առաջի քայլը։ Դե ընկերներ ջան, ձեր հարցերը կարող եք գրել մեկնաբանություններում եւ ինձ եւ Մինասին, եթե դուք բիզնես եք կառուցում կամ բիզնես եք անում, հա, երկու դեպքում էլ կարծում եմ եւ ես եւ Մինասը կարողանանք պատասխանել ձեր հարցերին, մեր փորձով կիսվել եւ ձեզ ուղղորդել կամ թեկուզ մեր ոդկասթի ինչ որ մի թեմա, եթե ձեզ ավելի հետաքրքիր է, կարող եք ձեր հարցերով բացել այդ մասը եւ ստանալ պատասխաններ։ Շնորհակալություն հրավերի համար։ Ինչ հանդիպում Ինչ հանդիպում։ Մինչ նորանոր նախագծեր։